և պարոն Օսիպյան, որքան որ ես տեղյակ եմ, արդեն քրեական գործ է հարուցվել այս դեպքի հետ կապված, եթե չեմ սխալվում։ Այո, պարոն Ավինյան, մենք ամիջապես հենց այդ օրը խոսել ենք ձեր հետ, ձեր կողմից եղավ համապատասխան հանձնարարական և բացի դրանից օպերատիվ կառավարման կենտրոնում հանձնագին ունեցել և ամիջապես այդ տուրիստական գրասենյակ մեկնեցին կազմակերպված անձնավարության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցները և այս պահին ոստիկանությունում համապատասխան նյութեր են ստեղծվում, հետագա ընթացքի մասին ավելի ձեզ կտեղեկացնեմ։ Շնորհակալություն։